սակայն ինքնաբաշխանութեն են անցած է 89 դարի։ Գիլիգյու այս հերոս քաղաքը 1920 թվականին ըմբոստացավ չարտարար թուրքին թեմ 750 հոկանոց զորախումբով եւ 314 օր շարունակ, ապրիլի 1-ին մինչեւ փետրվարի 8-ը։ Այն տապսիները չգարեցան թիմանալ ճնշումներուն եւ ջարահատ հերացան իրենց հարազատ քաղաքեն սփռվելով աշխարի տարածքին։ Ըստ բյուրքի զանազան քաղաքաճախներու մեջ կհանդիպին բազմահազար անտապսիներու։ Անտապսիներ կան նաեւ հայրենիքի մեկ մասի վրա Հայաստանի Հանրապետության տարածքին։ Անոնք այսօր Մասիսի շրջանի անտապ քյուղի մեծնագադարությամբ հիշեցին իրենց հերոսամարտի զոհերը։ Անմեղ զոհերու հուշակարին ծաղիկներ զետեղել է ետք, ներկաները այցելեցին քյուղի թիվ 1 միջնակարգ դպրոց։ Դպրոցի սրահի մեջ դեղի ունեցավ սփյուռքահայ ազգային քորձիչ Գևորգ Կանդահարյանի հիշատակին նվիրված հուշ երեգո։ Ծերնարգին ներկայեր նաև Կանդահարյանի աշակերտները մեկը՝ միքանանահայ երգիչ Գևորգ Հաջյանը։ Այն թափը ու այն թափցու կերպարը, որին մենք հյուրընկալում ենք ու ճանաչում ենք արդեն ավելի քան 30 տարի, մեզ օգնում է նորովի բացահայտելու հայի անկասելի ոգին, այն ոգին, որը գիտի հեճուկս ամեն ինչի ծիծաղել, հեգնել ու ժպտալ ու ապրել։ Պարոն Գևորգ Կանդահարյանին ստացած եմ հայեցի ամբողջական առումով դաստիարակություն, Adică gentatre ierarhiun, hailezu, batmutiun, crapar lezvi, parțeli mațutiun, că vor candarian, încă ai naraci în serunt nerer, vor o irenc vrațian neru, mușerișhan, Nicolae Palian, ai să bolorin, Levon Șant, bolorin și Queen Dagger, vor irenc hasagarin, e învețațan. Մեծան, մեծերուց երկի դա գրծվեցան եւ իրենց կարգին սերունդներ դաստիարակեցին հարոյական բարձրակույն արժեքներով եւ ազգային թիմակիցով։ Գևորգ Կանդահարյանը անոնցմե մեկն է։ Մարդ, որ իր ամբողջ կյանքը նվիրեց մանկավարժության ու ազգային կորձին։ Ուսուցիչ, որուն ցերկինդակ մեծան սերունդները երբեք չմորցան Արարատը, Երակույնը, հայրենիքը։ Կանդահարյանին ցերկը գահացներ ամենտեղ, ուր գար ասկ կամ հայփարը։ Ան դասնամյակներ շարունակաբրեցավ համասկայինով, եղավ Հոհիտա Լիբանանի կենտրոնական կոմիտեի անդամ, Հայաստան համայնական հիմնադրամի Լիբանանի գործադիր մարմնո անդամ, երաժիշտ, քրակետ ու հրապարակախոս։ Գևորգ Կանդահարյանի մասին կարելի է երկար խոսել, բայց ավելի լավ է զինք ճանցողները արդահայտվին անոր մասին։ Սուսան Բադարյանի դեսանետը։ Պարոն Գևորգ Կանդահարյան, ով չգիտի, ըստ բյուրքի մեջ մեկը։ Մի քանի տարի առաջ Անտիլիասում Գևորգ Կանդահարյանի 50-ամյա առայության արթիվ կազմակերպած երեկոյի ժամանակ բազմաթիվ ջերմ խոսքեր հնչեցին։ Այստեղ էին նրա բազմաթիվ աշակերտները։ Այժմ ուսուցչի մահից հետո էլ թարմ են ամենավարտ տպավորությունները։ Կանդահարյանի աշակերտները Թավրիզից, Աթենքից, Հալեպից, Նյու Յորքից ու Տորոնտոից շարունակում են իրենց ջերմ խոսքերը արդեն հիշողությունների տեսքով։ Ինք նախ եւ առաջ Տբրևանեցի էր։ Տբրևանքի աշակերտ եղած Եվ իր ամբողջ կյանքը գաված էր Մեծիտան Անգելիկյո Կաթողիկոսյան Տբրևանքին, որուն հիմնական առաքելությունը Սպիրկեմներս նկարագիր ունեցող մարդուժի պատրաստության աշխատանքն է, եւ այդ աշխատանքի մեջ Պարոն Գևորգ Կանդահարյան ունեցած է անգասկածորեն իր մեծ ներդրումը։ Դպրևանքի տեսուչն ինքը Կանդահարյանի աշակերտն է, գրաբար, հայոց պատմություն ու եկեղեցական երաժշտություն։ Նրա դասավանդած առարկաներից ավելի դպրևանքում գնահատում են ազգային գործչի փորձառությունը։ Դպրևանքում այսօր 55 սովորող կա, նրանցից մի քանիսը հասցրել են ստանալ Կանդահարյանի դասերը։ Գրաբարեն ավելի իր ապրած փորձառություններն էր, որ գփոխանցեր մեզի երկար դարերով դասավանդելու ջամփով։ Խոսմը գար որ գգրտներ, գսեր որ բիլինեք էսպես, լինիցեք էսպես գսեր մեզի։ Հիմնադրման շուրջ 80 տարիների ընթացքում Դպրևանքն ազգնտիր կաթողիկոսներ, ավելի քան 500 արքեպիսկոպոսներ, վարդապետներ ու քահանաներ է տվել, 500 աշխարհական ուսուցիչներ ու ազգային մշակներ են դուրս եկել այստեղից։ Կանդահարյանը նախ սովորել, ապա սովորեցրել է այստեղ։ Արամ առաջինի խոսքով Դպրևանքի ու կաթողիկոսության կողքին է եղել տաք ու պաղ օրերին։ Համազգային իջեմարանն այսօր էլ Բեյրութի լավագույն կրթական հաստատություններից է, 650 աշակերտ ունի։ Գևորգ Կանդահարյանը 35 տարի անընդմեջ դասավանդել է այստեղ։ Շատ մոդիկ էինք իրեն, շատ լավ գճանչնայինք զիրար եւ սկանչելի մարդ էր։ Միշտ ուրախ, խանդավառ, մթնոլորտը ստեղծող։ Ջեմարանի կրթական պատասխանատու նորիոր տալիսը հիշում է նաև Կանդահարյանի դասավանդման մեթոդները։ Այսինքն հայոց պատմությունը, երբ որ գուդար
Թյուրացված գուդար, բայց խորանալով գուդար։ Հայոց պատմություն, գրաբար, հայագիտություն, այս ամենին զուգահեռ Կանդարյանը նաև երաժիշտ խմբավար էր, նա մի շարք երգչախմբերի հիմնադիրն ու խմբավարն է եղել։ Զվարթնոց, Կոմիտաս, Շնորհալի։ Կանդարյանը նաև Բարսեղ Կանաչյան երաժշտանոցի վարչության ատենապետն էր։ Այստեղ այսօր 250 երեխա է երաժշտական կրթություն ստանում, դասավանդվում են ժողովրդական ու դասական բոլոր գործիքները։ Կանաչյան երաժշտանոցը Սփյուռքի բազմաթիվ միջոցառումների մասնակիցն է։ Աշխարհի տարբեր երկրներում Գանդահարյանի սաներն ազգային ծառայություն են մատուցում, Դպրևանքի, Ճեմարանի, Համալսարանի ու երաժշտանոցների շրջանավարտները պարբերաբար հիշում ու հիշեցնում են ուսուցչի մասին, նրանցից Տորոնտոյի հոգևոր հովիվը ամենադիպուկն է, «Պարոն, ինչ որ եմ, ձեր շնորհիվ եմ»։ Սուսան Բադալյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։